Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, բարի լույս սիրելի բարեկամներ, բարի լույս բոլոր նրանց, ովքեր միացան մեզ այս պահին, քանի որ եթերում բաց սենյակն է և այսօր ձեզ համար կաշխատեն Ասյան և Սևակը։ Բարի լույս Ասյա ջան։ Բարի լույս Սևակ ջան։ Շատ լավ եմ, բարի լույս եմ մաղթում ես կրկին բոլորիդ։ Եվ այսօր ինչից ենք խոսելու Սևակ։ Մենք այսօր գոնե այս պահի համար պետք է խոսենք Պլուտոնից, քանի որ փետրվարի 18-ին է հայտնաբերվել հենց Պլուտոն մոլորակը։ Այո, եւ ինչ կարող ես դու ասել այդ մոլորակի մասին։ Դե կասեմ, որ արեգակնային համակարգի 9-րդ մոլորակն է եւ Պլուտոնի մասին մենք շատ քիչ բան գիտենք, իր ուղեծրի ամենահեռավոր կետում նա արեգակից հեռանում է 7 միլիարդ կիլոմետրով։ Եվ նաև նշենք, որ նույնիսկ շատ հզոր աստղադիտակներով Պլուտոնը երևում է չափազանց թույլ առկայծող աստղի նման, և մինչ այս պահ ամենայն դեպս որևէ տիեզերական զոնդ չի կարողացել հասնել այս մոլորակին, և աստղագետները պարզել են, որ Պլուտոնը խիստ սառած քարաբեկորներից և սառույցից կազմված մի գունդ է, և հավանաբար նրանք կարծում են, որ այն սառած մեթանի ձյունով պատված մոլորակ է։ Պլուտոնը հայտնաբերվել է 1930 թվականի ամերիկացի աստղագետ Ֆերսիվալ Լոուելի 1855-ից 1916 թվականներին։ Այդ մոլորակի որոնման նպատակով կառուցված աստղադիտարանի աշխատակից Քլայդ Լոմբոն։ Այո, եւ իդեպ 2006 թվականին միջազգային աստղագիտական միության գլխավոր նստաշրջանի որոշմամբ, որքան էլ որ տարօրինակ լինի, Պլուտոն համարվել է թզուկ մոլորակ։ Ինչևէ, Պլուտոն շնորհավոր քո օրը, որովհետև այսօր վերջապես մենք մի քանի տարի առաջ այսօր ունեցանք Պլուտոնին։ Այո, ունեցանք Պլուտոնին, բայց ես Պլուտոնի մասին չէ հիմա, բայց Լուսնի մասին։ Ես քեզ խնդրել էի մի անգամ ինձ տալ Լուսնի տոմս, ինչու չտվեցիր ինձ Լուսնի տոմս։ Ես Լուսնի տոմսը տվեցի, ուղղակի դու շացել էիր Լուսին գնացող գնացքից և չհասցրիր, բայց կարևոր որ ես իմ խոստումը կատարեցի։ Եվ իհարկե համոզված եմ, որ մի որ ժամանակ հետո նաև նոր գիծ կբացվի երկիր Պլուտոն երկիր ուղիով, և դու ինձ թվում է դրա տոմսը նույնպես կուզես Պլուտոն գնալու համար, և այնտեղ սառած սառցաբեկորներով մեր ռեժիսորը հարցնում է, թե ինչ ես ասում դու։ Ես ուղղակի նոր գիծ եմ ուզում գցել, հարգելի ռեժիսոր։ Ինչևէ, սիրելի բարեկամներ, այսքանը այս պահին, այսքանը մոլորակների մասին, մենք շարունակենք մեր ընթացքը կարճատև դաթարից երաշտությունից հետո։ Այո, և բաց սենյակի մոլորակը կշարունակի իր պտույտը ձեր հեռուստաէկրաններին։ Մնացեք մեզ հետ։ Պլուտոնը իր պտույտը կատարեց, և մենք արդեն հասանք այն կետին, որ խոսելու ենք, ինչից ենք խոսելու Սևակ։ Մենք այս պահին խոսենք քնի տևողությունից, սիրելի բարեկամներ, և նշենք, որ կենդանիների քնի տևողությունից և քնի ժամանակը և տևողությունը և վայրը ունի, ամեն մեկը իր առանձնահատկություն ունի տարբեր կենդանիների մոտ, և հիմա սիրելի հեռուստատեսողներ ձեզ ուզում ենք ներկայացնել մի քանի կենդանիների քնելու սովորությունների մասին փաստեր։ Ահա, այ կատուները օրական քնում են 13-ից 14 ժամ, իսկ մնացած ընթացքը գիշերվա ընթացքում ամբողջ տան շրջակայքով պտույտ են կատարում, պատճառն այն է, որ վայրի բնության մեջ այս կենդանիները սովորաբար որսի են դուրս գալիս հենց գիշերը։ Եվ հաջորդ կենդանի, սիրելի բարեկամներ, դելֆինն է, և նրանք քնելու ժամանակ հանգստանում է միայն ուղեղի մեկ կիսագունդը, իսկ դելֆինի ուղեղի մյուս կիսագունդը այդ ամբողջ ընթացքում հսկում է նրա քունը։ Իսկ ընձուղտները կարող են շապատներով չքնել և առույգ են մնում նրանք։ Իսկ ահա անապատային խխունջները կարող են քնած մնալ 3 տարի շարունակ։ Քնի ժամանակ բատակտուսները կրկնում են նույն շարժումները, ինչ արել են ցերեկը, ինչ հետաքրքիր չէ։ Փաստորեն կան նաև բատակտուց մարդիկ, ովքեր կան այդպիսի մարդիկ, ցերեկը աշխատելուց հետո գիշերն էլ չգիտես ինչու դուրս են գալիս բոսանքի քնած ժամանակ։ Եվ սիրելի բարեկամներ, բաբուինները
նրանք գիշատիչներ են եւ քնած ժամանակ կերչ դառնալու համար նաեւ մյուս գիշատիչներին նրանք քնում են ծառերի բարակ ոստերի վրա։ Իսկ չղջիկները գլխի վար կախված քնելու մի քանի չղջիկների գլխի վար քնելու մի քանի պատճառ կա, քանի որ նախ եւ առաջ այդպես նրանք ավելի անտեսանելի են դառնում գիշատիչների համար, բացի այդ գլխի կախված լինելը հնարավորություն է տալիս անմիջապես թափ հավաքել եւ վերթեռնել, որովհետեւ ի տարբերություն թռչունների չղջիկները այդքան ուժեղ չեն, որ կարողանան գետնից անմիջապես թափ հավաքել։ Դու երբևէ չղջիկ տեսել ես։ Այո, տեսել եմ։ Ես որ ամսին են նրանք շատ հավաքում, ամռանն են, գիշերը եւ մի փոքր, ահա, ես գիտես ինչպես եմ։ Ես գիտես ինչպես եմ քայլում, երբ որ մենակ եմ լինում, այսպես գլուխս իջացնում, որպեսզի հանկարծ չտեսնեմ, քանի որ իմ սիրտը կանգնում է։ Ես այսօր մի փոքր թլդիկ եմ խոսում։ Ես մտույց հասկանում։ Այո, չղջիկներին շելուց արդեն վախդ բարձր մակարդակի է հասել, իսկ ես ասում եմ, ես չղջիկ բռնել եմ։ Ահա որ է։ Լույս է սենյակում եւ նրանք դեռ լույս ժամանակ չեն տեսնում, չէ՞, նրանք սուցում են գնում է եւ ես կարողացա։ Իսկ կա այսպեսի մի վարկած, թե նրանք գալիս են սպիտակ գույնի վրա, տեսնես դա այդպես է, թե ոչ։ Դա չեմ կարող իհարկե ստույգ որևէ բան ասել այդ առնչությամբ, բայց այն որ նրանք ցերեկային ժամանակ տեսողության խնդիր ունենում, դա միանշանակ է։ Դրա համար քարանձավներում են նրանք ավելի շատ լինում, փակ տարածքներից, որ քաղաքում լինում են փակ տարածություններում։ Այդ տանիքներում երևի ցում արդեն չեն կարողանում թռչել, անկամ մթության մեջ, եթե լույսը պահում ես չղջիկի վրա, անշարժանում է, որովհետև չի տեսնում արդեն։ Ինչևէ շարունակենք, սիրելի բարեկամներ, ձկնքաղները, նույն ալբատրոսները կարող են քնել անգամ թռիչքի ժամանակ։ Չնայած այն վարկածին, որ մրջյունները ընդհանրապես չեն քնում, դա սուտ է, նրանք քնում են, ասում են ուսումնասիրողները, ցույց են տվել, որ օրվա ընթացքում մրջյունները քնի 253 դրվագ են ունենում, որոնցից յուրաքանչյուրի մոտ 1-ից 1 րոպե է տևում։ Այսինքն, եթե մրջյունը 1 րոպե քնում է, հետո արտանում ասում, «Վայ, ես ինչ երկար քնեցի, ես ինչ երկար քնեցի ես»։ Ինչևէ, սիրելի բարեկամներ, այսքանը երևի թե այս պահին կենթանիների մասով ներկայացնում։ Սակայն ոչ, շարունակելու ենք այս թեման, ահա, ես ինչպես կարող ենք շարունակել, որովհետև ինձ շատ հետաքրքիր է, թե տարբեր կենթանիներ իսկապես ինչքան են քնում։ Օրինակ ալբատրոսի քնի մեջ թռնելը ինձ բավականին հետաքրքիր է։ Իսկի թռնելուց քնում են եւ հանկարծ այդպես գնում ջմ ջուր պատի են խփում եւ ընկնում ցած։ Եվ հետո ինչ է եղել, ռուլին քնել էր թռա ժամանակ։ Ինչո՞ւ է, սիրելի բարեկամներ, այսքան այս պահի համար։ Վարսահարդարում էջից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր քնի թեման։ Այո, վարսահարդարվենք եւ վերադառնանք։ Կրկին վերադառնում ենք, սիրելի բարեկամներ, եւ եւս մեկ անգամ բոլորիդ ասում բարի լույս, բարի օր եւ բարի առավոտ։ Իսկ մենք շարունակում ենք մեր զրույցը եւ այս պահին կփորձենք մի քանի հետաքրքիր փաստեր ներկայացնել ձեզ կենթանիների աշխարհում կատարվող իրադարձությունների շուրջ։ Կենթանիների, այո, եւ ոչ միայն կենթանիների, առհասարակ տարբեր անգամ առարկաների ծագման եւ մի քանի հետաքրքիր փաստ ենք ուզում ներկայացնել, որոնց շատը գուցե եւ ծանոթ չեք։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ դուք գիտեք, որ կատվի յուրաքանչյուրն ականջն ունի 32 մկան։ Եվ նաև նշենք, որ շնաձուկը միակ ձուկն է, սիրելի հեռուստադիտողներ, որ երկու աչքերը չի կարող թարթել միաժամանակ, այսինքն հերթով է աչքերը թարթում։ Իսկ դուք գիտեք, որ կոկորդիլոսը երբեք չի կծում իր լեզուն։ Շատ հետաքրքիր է, որ ինչ-որ մեկին հետաքրքիր է լինել ուսումնասիրել, թե կոկորդիլոսը կծում է իր լեզուն, թե ոչ։ Եվ նաև նշենք, որ երեխաները ծնվում են առանց ծնկի գավաթների, դրանք հայտնվում են միայն 2-ից 6 տարեկանում։ Իսկ ջայլամի աչքերը ավելի մեծ են, քան գլխուղեղը։ Իսկ օրինակ կատուները հանում են մոտավորապես 100 տեսակի ձայն ի փոխարեն շների, որոնք կարող են ընդամենը 10 տեսակ ձայն հանել։
շատ հետաքրքիր փաստ եմ ներկայացնում, թիթեռների մոտ համի զգայանները գտնվում են ոտքերում։ Երբ ես փոքր էի, ես նույնպես մտածում էի, որ մարդու ստամոքսը գտնվում է ոտքերում, այսինքն ուտելիքը իջնում է ներքև, բարձրանում է ներքև։ Ասում է, դու այն ռոմանտիկ երիտասարդների եւ երեխաներից ես եղել, ովքեր մտածում են, որ մարդը կշտանում է այն ժամանակ, երբ ես ամբողջությամբ ուտելիքը լցնում եմ, այստեղ, չէ՞։ Ահա, նորմալ է, եւ նշենք սիրելի բարեկամներ, որ այնքան շատ օգտագործվող մեր առօրյայում մկրատը հորինել է Լեոնարդո Դա Վինչին։ Իսկ 1865 թվականի փետրվար ամիսը միակ ամիսն է եղել, որ իր պատմության մեջ Լիա Լուսին չի եղել։ Եվ նաև աշխարհում գոյություն ունի գարեջրի 20,000-ից ավել տեսակներ։ Իսկ երբ մարդը պրշտում է, մանր մասնիկները նրա քթից դուրս են թռնում 160 կիլոմետր ժամ արագությամբ։ Այսքանը այս պահին փորձենք ներկայացնել հետաքրքիր փաստերս, սիրելի բարեկամներ։ Եթերը փոխանցում ենք Անին, իսկ Անից հետո կվերադառնանք Թաղավար, ասենք որ ունենք կրկին նմանատիպ հետաքրքիր փաստեր, որից հետո Անից հետո շարունակենք։ Այո, կներկայացնենք։ Անի ջան, հիմա լսում ենք քեզ։ Վերադարձանք մեր ընթացքին, սիրելիներս, եւ մեր գործընկերը արդեն մեր հետ է, գործընկերուհին Բարելույս Գայանը։ Բարելույս Գայանը, ինչպե՞ս ես։ Լավ եմ, շնորհակալ եմ, դուք ինչպե՞ս եք։ Հոյակապ։ Ավանդական հարց է, բայց ես գիտեմ, որ դուք լավ եք։ Շատ լավ եմ։ Լավ երաշտությունից հետո շատ լավ ենք։ Այո, եւ ինչից ենք այսօր խոսելու։ Այսօր կխոսենք երևի թե սա սկիզբն է աշխարհի եւ բոլոր կենթանական թե բուսական, մի խոսքով ծվից ենք խոսել։ Ահա։ Ճիշտ է, չէ՞։ Որոշ ժամանակների ամենամեծ վեճերից մեկը։ Այո, թե հավն է ծվից, թե ձուն հավից, իհարկե մենք դա չենք քննարկի։ Դրա փոխարեն կքննարկենք այն, թե ինչքան լավ պարունակությամբ է օժտված ձուն։ Ձուն ընդհանրապես հարուստ է ածխային ջրերով, ֆոսֆորով, կալցիումով, կալիումով եւ այլն, ինչպես նաեւ սպիտակուցներով եւ հանքային աղերով։ Ունի նաեւ շատ այլ հետաքրքիր եւ օգտակար վիտամինների հավելումներ, որոնք գտնվում են ոչ միայն դեղնուցում, այլ նաև սպիտակուցում։ Չպետք է կարծել, որ դեղնուցը շատ արագ է իհարկե մարսում օրգանիզմի կողմից, բայց պետք է նաև հասկանալ, որ ծվի սպիտակուցը նույնպես շատ օգտակար նյութերի համալիր է եւ շատ օգտակար է նամանավանդ մեր մկաններին եւ այն դեպքում, եթե մկանները վնասված են, այն անմիջապես կարողանում է վերականգնել, քանի որ այո, ծվի սպիտակուցի մեջ շատ սպիտակուցներ են պարունակվում։ Դա շատ հետաքրքիր փաստ է, որը պետք է, կարծում եմ, ի նկատի ունենալ մեր սննդակարգում։ Նաև ձուն, իհարկե, պետք է ասել, որ շատ թարմ է պետք է օգտագործել, դա միանշանակ չէ, այդպիսի ձու, որ կարող ես տեսնել, թե այն թարմ է, թե չէ, դեղնուցի եթե ջարդելուց, կոտրելուց հետո շատ արագ է ցրվում, ուրեմն դա մի քանի օրվա ձու է, բայց ասեմ, որ մի քանի տարբերակ էլ կա, որ կարող ենք հասկանալ ձուն թարմ է, թե ոչ, ջրի մեջ, աղաջրի մեջ, կարելի է պարզապես, եթե չեք ուզում աղաջուր անել, ապա կարող եք ջրի մեջ ընկղմել, եւ եթե մինչև 7 օրական ձու է, այսպես ասած, այն իր բութ մասով բարձրանում է մի փոքր, սակայն ձուն անմիջապես գտնվում է հատակին, ապսեի ամանի հատակին է գտնվում, այսինքն ջրի երես դուրս չի գալիս։ 20 օրվա հնեցման ձվերը բարձրանում են մինչև ջուրը և ուղահայաց կերպով են բարձրանում, իսկ այն ձվերը, որոնք արդեն պիտանի չեն օգտագործման համար, նրանք բարձրանում են արդեն ջրի երեսը, այսինքն նեխած է լինում ձուն և ոչ պիտանի օգտագործման համար։ Այդ մեխածը երբ կոտրում ես, զգացվում է հոտը կամ… Իհարկե զգացվում է, ահա որ հոտ է գալիս։ Ես անգամ վատություն անելու մի ձև գիտեմ, որ իրենց բնականը չուզելով վաճառում են, ուղղակի պատի վրա մի խորշ են անում, ձու են դնում այնտեղ և փակում։ Մի որոշ ժամանակ հետո այդ տանը այլևս ապրել չի լինում, որովհետև
ուղակի խաղարակ գարշահոգտություն է առաջացնում իրենից։ Շուպիտով ես ասում, բայց դա շատ վատ բան է, որ նման բաներ չեն լինի, նման վատ մարդիկ չեն լինի, պատարակներ չեն գործի։ Եվ նաև նկատի ունենանք, որ ձուն շատ լավ խաղալիք է երեխաների համար, զատկական օրերին, երբ իրար հետ կռիվ են անում։ Այո, բացի այդ, եթե օրինակ զատիկին մենք շատ ձու ենք եփել եւ այդ ամենը չի յուրացվել մեր եւ երեխաների կողմից, կարելի է որպեսի շատ պահպանվի, շատ թարմ մնա, երկար ժամանակ կարելի է դնել սառը ջրի մեջ, իսկ այդ ափսեն դնել սառնարանում եւ երկար կպահպանվի եփած ծուն։ Իսկ եթե օրինակ ուզում ենք ընդամենը ծվի սպիտակուցը օգտագործել, ենթադրենք բեզենների համար եւ այլն, կարելի է ծուն երկու կողմից ծակել, կթափվի նրա սպիտակուցը, իսկ ծվի ներսում կմնա դեղնուց եւ այդ դեղնուց անմիջապես դնել սառնարան եւ այդպես նույնպես կարող ենք ծվի դեղնուցը պահպանել շատ երկար ժամանակ։ Իսկ եթե ուզում ենք բեզեներ սարքել կամ մեզ ընդամենը հարկավոր է ծվի սպիտակուցը, բեզե սարքելու համար կարելի է մի փոքր աղ ավելացնել նրան եւ ավելի արագ փրփուր կլինի։ Իսկ նաեւ այլ տարբերակ կա, կարող ենք 20 րոպե սառնարանում դնել եւ սառը սպիտակուցը ավելի արագ է բեզե դառնում։ Եվ նաև մի խոհարական գաղտնիք ես բացեմ։ Ապահով, եթե ուզում են, որ պատրաստող ձվածեղը ունենա ավելի ուրուցիչ տեսք, ավելի ճոխ երևա, նա ինձ եւս սովորեց։ Ձուն երբ որ կոտրում են եւ պետք է հարեն, այդ ժամանակ նրա մեջ ավելացնում եք մի փոքր ջուր, ուղղակի սովորական սառը ջուր, եւ 3 ձվանի ձվածեղը ուռուն դառնում է մոտավորապես 6-7 ձվանի ձվածեղ, բայց 2 րոպե հետո նորից ծսկում է։ Այո, դա հավանաբար շատ արագ պետք է տան ու ասել, վայ տեսեք, վայ փչացավ։ Դե կերար ինչ եղավ։ Հա, այնպես որ պետք է շատ արագ խաբեբարությամբ ենք սպառվում։ Ոչ, ուղղակի մենք տեղյակ։ Ուղղակի քարանե ջան, ես միշտ այդպես եմ անում։ Նա մտածում է, թե առաջի 12-ը հարգարակ պետք է հասցնեմ ուտել։ Եվ այդ 12 ձվանոց էներգիայով դու դուրս ես գալիս ամբողջ օրը։ Կարևորը որ հոգեպես արդեն այդ տրամադրության մեջ։ Այո, իհարկե, դա շատ լավ սնված դուրս ես եկել։ Միանշանակ։ Շատ լավ, այսքանը երևի է։ Այո, այսքանը ծվի մասին։ Շնորհակալություն, ես նաև գիտեմ, որ ծվի կերևը նույնպես օգտակար է։ Իհարկե։ Դա երևի շատ փոքրների համար, նաև դիմադրողականության։ Այո, աղացած վիճակով է շատ օգտագործում են, կամ դրա փոխարեն նաև գիտեմ, որ երեխաներ կան, ովքեր պատի կավիճ են ուտում։ Կավիճով, այո, ուտում են, դրա փոխարեն շատ ժամանակ ասում են աղացած այդ ծվի կերևը, որովհետև կալցիում է նաև իր մեջ պարունակում, դրա համար էլ, այնպես որ պատերն ուտելու փոխարեն կարելի է ծվի կերևները ուտել, ելի փոքրիկ պատակերը սադիտողներ։ Եվ շնորհակալություն ձեզ, շնորհակալենք, շարունակենք երևի թե մեր ընթացքը եւ ինչ է առաջարկվում մեզ հիմա։ Եգեղեցիկ երաշտություն։ Եգեղեցիկ երաշտություն, որից հետո կվերադառնանք տաղավար։ Վերադարձանք մեր ընթացքին, սիրելի հեռուստադիտողներ, եւ ասում ենք, որ մեր հյուրասրահը արդեն բացել է իր դռները եւ մենք շատ ողքեր նոր են միացել մեզ, ուզում ենք հիշեցնել, որ արդեն մենք հասել ենք մեր հաղորդման հյուրասրահի հատվածին, եւ քանի որ նոր եք միացել, ձեզ նույնպես ասում ենք բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, եւ սիրով ներկայացնում մեր այսօրվա հյուրերին։ Այսօր մեր հյուրն է, սիրելի բարեկամներ, Վանաձորի քաղաքապետանի Հորովել անսամբլի երաժշտական մասի ղեկավար Միքայել Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի ժողովագարանների բաժնի դասախոս Միշտ Հմայիչ Էլմիրա Կրոյանը եւ Տիկին Կրոյանի թորնիկ, նույն արվեստի քոլեջի ուսանող Պատանի Դուդուկահար, միջազգային բազմաթիվ մրցույթների դափնեկիր Վահան Սոֆյանը եւ իհարկե նույն քոլեջի ուսանող Գնել Հակոբյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Հորիակապ։ Լավ տրամադրության։ Շատ լավ է։ Վահան ջան, ո՞նց ես։ Շնորհակալություն, լավ եմ։ Տրամադրությունը։ Հորիակապ։ Շատ լավ է։ Եվ երևի սկսենք առաջինը գործիքի ընտրությունից, լավ։ Իհարկե, սա այն հարցն է, որ չես կարող երկար մտածել, արդեն պարզ է գործիքի ինչի է այդպես ընտրվել, ինչի է հենց այդ ընտրվել։ Հայկական ծիրանափող ինչու հենց այս գործիքը։ Սկսենք։
տեղից։ Դե մեր տանը միշտ լսվել է, հնչվել է թութուկից այն։ Ես միշտ սիրել եմ այդ գործիքը, այդ պատճառով ընտրել եմ այս գործիքը։ Միշտ նվագել է պապիկս, քերիս, ես ընտրել եմ այս գործիքը։ Շատ լավ, եւ այս տարիքում դու արդեն ունես որոշակի հաջողություններ, եթե չասենք տարիքի համեմատ շատ ավելի հաջողություններ։ Հետաքրքիր է, առաջին քայլերը երբ է սկսել, որ հասցնես այս կարճ ժամանակում այսքան հաջողություններ ունենալ։ Առաջին քայլերը սկսել եմ 2011 թվականից Գյումրու միջազգային փառատոնից և 4 կարգի մրցանակ եմ ստացել։ Իսկ 2012 թվականին Երևանում ստացել եմ 2-րդ կարգի մրցանակ։ 2014 թվականին Art Musical հանրապետական մրցույթից առաջին կարգի մրցանակ, ոսկե մեդալ։ Այսինքն կարելի ասել ամեն մի քայլը ինք որոշակի մրցանակային տեղ է ենթադրել իրենից։ Այստեղ ներկայացված են մրցանակները, երույթը ներկայացնես, հա, որը այս պահակայում ես իհարկե կարաչարկեմ, որպեսզի մենք Տիկին Կրոյանին խնդրենք, քանի որ նաև Վահանը հուզված է, Տիկին Կրոյան խնդրենք ներկայացնեք նաև որպես դասախոս այս պահակայում։ Նախ-առաջինը դուք ինչպես եք վերաբերվում այն փաստին և ձեզ համար ինչ էր այն, որ տանը, ընտանիքում ևս մեկը ընտրում է հենց այս գործիքը։ Դա իհարկե պատահական չէ։ Եվ երաշտի ճանապարհ։ Դա մեր ընտանյական, այսպես ասես, արդեն սեփականաշնորած գործիքն է դա մեր։ Մեր, այո, ընտանիքում կարծես թե այդպես էլ պետք է լիներ, եթե տղա թոր ունենք, տղա երեխա, ուրեմն դա դու կար պետք է դեռնա։ Եվ Վահանիկի առաջի քայլերը ոչ թե կատարողական իմաստով, այլ հենց առաջի քայլերը դուդուկի հետ 9 տարեկան մեր, երբ որ հայրս իր աշակերտերի հետ վարապ մեր տանը, երեխային հետաքրքրում էր։ Դեռ 8 տարեկանում ասեցի, պապ, մի գուցե զբաղվես, մի քանի անգամ ասեց, չէ, որ ես իրան հետ պարապում եմ, դեռ լավ չի ընկալում, ուզմանվագի, բայց դեռ այն պրոֆեսիոնալ մոտեցումը չկա, թող մի քիչ մեծանա, եւ դա արվեց, նա 9 տարեկանում արդեն կամաց-կամաց այդ քայլերը արվեց, եւ կարծես թե ինքը սիրեց այդ գործիքը։ Կարևորն է, որ մարդը սիրի գործիքը, այն չէ, որ ինչ-որ ոչ, անպայման պետք է դու նվագես, ոչ, դա չէ, դա կատարվեց ինքստիկյան։ Եվ 11 տարեկանում ես իրեն տարա մրցույթի, Գյումրու վերածնուտ միջազգային մրցույթի, ամենափոքրիկն էր, ստացավ 4-րդ կարգի մրցանակ, և 13 թվականին ոսկե մեդալ, Խաչատրյանի 100-ամյակին նվիրված առաջի կարգ և ոսկե մեդալ, դրանից հետո շարունակական եղավ նրա մրցույթները։ Մի անգամից նրան ընտրեցին նոր անուններ, Հայաստանի պատանի երաժիշտ կատարողների նոր անուններ ասոցիացիայի անդամ, և պարբերաբար համերգներով ելույթ ունեցավ ինքը Երևանում, դեսպանատներում, և 2 անգամ կազմակերպեց միջազգային փառատոն 12 թվականին և 14 թվականին, և դարձավ դարբնեկիր։ Հրավիրեցին անցած տարի 15 թվականին, ուրեմն ընտրեցին մի շարք առաջի, ուրեմն տարիքայինների մեջ Վահանիկն էր մտնում Դելֆիան խաղերի համար կազմակերպած մրցույթին, և այդքան երիտասարդների ու պատանիների մեջ ընտրեցին միայն Վահանիկին։ Մեկնեցին Դելֆիան խաղերի Արիոլ քաղաքը, քանի որ 70-ամյակին էր նվիրված հաղթանակի, պատերազմի հաղթանակին, և նա հերոս քաղաք էր համարվում, և նրանք գնացին Արիոլ քաղաք մրցույթի։ Շատ մեծ էր իրենց խումբը, 58 կազմված, միայն ժողգործիքներում 2 հոգի էին, դա մի քանոնահար էր կոնսերվատորիայի 2-րդ կուրսից, տաղանդավոր շատ քանոնահար, և Վահանիկն էր առաջի խմբի փոքրերին։ Եվ ճիշտ ասած, մի քիչ հիասթափություն ապրեցինք, երեխան շատ կոտրված էր, որովհետև մեր բախտը այդպես չբերեց, որովհետև ժող նվագարանների մրցույթի ժյուրիի կազմում մեր հարևան հանրապետության ներկայացուցիչներ ժյուրիի, նախագահ, և
այսպես ասած քաղաքական, ուրեմն քաղաքականացրեցին։ Եվ պատկերացնում եք, երկու փուլով պետք է անցներ այդ մրցույթը, եւ պարզվեց, որ մեր այդ երկու երեխաներին, այդ կանոնահարին եւ Վահանիկին 0 էր նշանակվել, ոչինչ չէին։ Ինձ թվում է ամբողջ հանրապետությունը այդ մասին իմացավ, որովհետեւ մեր հարգարժան Սուր Սարգսյանի կինը Նելի Սարգսյանը ելույթ ունեցավ հերոստատեսությամբ եւ շատ բաց արտահայտվեց այդ ամենի մասին, որ մեր երեխաները տուժեցին երկու ոսկի մեդալից ընկանք, բայց քանի որ մեծ աղմուկ էր բարձացվել եւ բողոք էր այդ ժյուրիի նախագահի վերաբերվալ, նրան հանեցին իհարկե այդ նախագահությունից, բայց երեխաները տուժեցին։ Երկրորդ փուլում շատ լավ ելույթ ունեցան, բայց քանի որ բալերը արդեն պակասեց, նրանք ստացան ուրեմն բրոնզե մեդալ։ Ինչևից է կարևորը այդ չի ոսկի, բրոնզը եւ այլը, կարևորը որ երեխաները հաղթած դուրս եկան։ Իհարկե, Տիկին Կրոյան, մենք ունենք այստեղ նաև մի քանի, հա, նմուշ այն բազմաթիվ մրցանակներից, որոնք Վահանը ունի եւ թղթապանակը, խնդրենք նաև սրանց մասին խոսեք, ինչ մրցանակներ են եւ ինչ պատվովներ կամ ինչ Art Music հանրապետական մրցույթի ժողովագարանների այս առաջին մրցանակն է մեդալով, սա անցած տարի Փորձենք ներկայացնել, հա, մեր հեռուստատեսի դողին։ Եվ այս դիպլոմը իրենից ներկայացնում։ Այս դիպլոմը հետ միասին ամեն մի մեդալ իր դիպլոմով է ներկայացվել։ Սա արդեն բրոնզե մեդալի իր թղթերն են, որը ներկայացվել է։ Այսինքն նաև համապատասխան վկայականներով այս նախարարի շնորհակալագիրը, որը կանչեց եւ տվեց, որ երեխաները այդպես մեծ հաջողություններով վերադարձել են հաղթանակած, շատ լավ է։ Եվ նաև Վահան, այս դեպքում խնդրեինք խոսեիր ուսուցիչների մասին, լավ, որովհետև ոչ մի կատարող, ոչ մի արվեստի կամ առհասարակ ցանկացած մասնագիտության ներկայացուցիչ չի կարող հասնել որոշակի կատարելագործման պրոֆեսիոնալիզմի, եթե իր կողքին չունենա իսկապես պրոֆեսիոնալ ուսուցիչներ, մարդիկ, ովքեր ինը ուղղություն պիտի տան, այո, եւ նաեւ խորհուրդներով առաջնորդեն։ Խնդրեինք խոսել ուսուցիչների մասին, առաջին ուսուցիչը ով է եղել եւ հետո ինչ էտապներով են անցել այդ ճանապարհը։ Իմ ամենաառաջին ուսուցիչը եղել է իմ պապիկը, Վլադիմիր Կրոյան։ Այս թվում է այս անունից էլի բարեկամներ, արդեն շատերի մոտ գուցե պարզ լինի, թե ինչ բարդության դասերան։ Ինչ է հենց Վահան ընտրել այս գործիքը, և ես կարծում եմ, եթե մենք հիմա պայքարում ենք Տիկին Կրոյան, որ դուդուկը ամբողջ աշխարհում ընդունվի որպես հայկական գուն, հայկական գործիք, ինչ որ մի ժամանակ հետո ինձ թվում է Կրոյանները նաև պետք է դիմում ներկայացնեն համաշխարհային այդ կոմիտեների, որպեսզի արդեն դուդուկը դառնա Կրոյանների իսկապես սեփական ընտանեկան գործիքը, որովհետև իսկապես Կրոյանների ամբողջ գերդաստանը փոխանցվում է, այո, ուրույն նվիրումն ունի այս գործիքի համար։ Սևակ ջան, գիտեք, հարցը նրանում է, որ երևի թե ամբողջ Լոռվա մարզի միակ վարպետ ուսուցիչն է եղել իմ հայրը, որը մեծ բանակ է իր հետևից տարել, եւ ես հպարտանում եմ դրանով, այդպեսի երիտասարդ չկա իր մոտ ուսանած, որ նա չհասնի որոշակի մակարդակի։ Այսօր եւ Ռուսաստանում են նրա ուսանողները, եւ Սկանդինավիան երկրում են, եւ ուրեմն Ֆրանսիայում է, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում են, եւ շատ հաճելի է, երբ որ զանգում են բարբերաբար եւ վարպետի առողջական վիճակի մասին հարցնում են։ Դա աշխարհի ամենալավ բանն է, ինձ թվում է։ Մարդ դրանով հպարտանում է, մարդ դրանով ուրախանում է, որ վարպետին չեն մոռանում։ Եվ այսօր մենք ունենք հորովելում երևի 8 դուդուկահար, որը իր ուսանողներն են, եւ երաշտական դպրոցներում աշխատողները, եւ գնելի ուսուցիչներ, եւ ուրեմն ուսումնարանի աշխատող դասախոսները, երիտասարդ, դա ամենա, չգիտեմ,
Երևի թե եթե այդ մարդը չլիներ, մենք լորվա մարզում, մենք չենք ունենա ոչ դպրոց, ոչ ուսանող, համոզված եմ դրանում։ Երևի թե պահն է հասունացել, որպեսի լսենք որևից է մի կատարում։ Այո, նաև մեր հեռուստադիտողներին կարծում եմ այսքան խոսակցություններից հետո։ Ես ուզում եմ անպայման նշել նաև, որ պապիկը շատ մեծ աշխատանք ունի, բայց իր քերին նաև կրտսեր Վլադիմիր Կրոյանը հետը նույնպես շատ մեծ աշխատանք է կատարել կատարողական իմաստով և ծրագրի իմաստով և ընդհանրապես շատ պահանջկոտ, ավելի խիստ, քան պապիկը, շատ խիստ։ Այ, օրինակ, հետաքրքիր է, դժվար չէ համ ուսումնարանում տեսնում ես նույն դեմքը քեզ այդ խիստ աշխատող համտանը։ Հետաքրքիր է, խիստ եմ։ Տանել ես ընկեր Կրոյանը դին։ Ոչ։ Շատ լավ, և ինչ հնարավորություն, ինչ ստեղծագործություն այս պահին։ Մաչկալ ժողովրդական մեղեդի։ Եվ սիրելի բարեկամներ, սիրով կլսենք բոլորի ուշադրությունը, ուզում ենք հավիրել այս պահին Վահան Սոֆիա և նվագակցում է Գնել Հակոբյանը։ Եվս մեկ
կատարվում է աչքով կլսենք, սակայն եթերի ժամանակը ժամանակ է եւ նաեւ վերջում խոսենք մի փոքր այս պահին ինչ ծրագրեր են ընթացքի մեջ եւ ապագայում ինչ անելիքներ են նախատեսվում եւ այդքանով ավարտենք։ Վան ջան, ինչ ծրագրեր ունես այս պահին, կա ինչ որ նախագիծ կամ համերգային որևէ ծրագիր, որի վրա աշխատում ես։ Այո, հանրապետական Հանրապետական մրցույթի համար ունենք ծրագրեր, որ միջև հիմա պարապում ենք։ Գարնանը պետք է լինի այդ մրցույթը և մի շրջագայություն էլ Իսպանիայի հատրաստենք, այո, հետո տարվա վերջին երևի Իսպանիա նորից հրավերք։ Սանք հաջողությամբ կվերցնա։ Այո, ամեն ինչ կարծում եմ շատ լավ կլինի, որովհետև եզակի է լինում դեպքերը, երբ մարդ կարող է որևէ գործ սկսել բավականին փոքր տարիքից եւ ոչ այդքան մեծ տարիքում արդեն ունենալ որոշակի հաջողություններ, սա կարելի ասել ամենակարևոր գրաբականներից մեկն է, որ դու կարողանաս իսկապես լուրջ հետագայում շատ ավելի բարձր պարգևների եւ մրցանակների արժանանալ։ Ինչո՞ւ ես մեկ անգամ ուզում եք ձեզ շնորհակալություն հայտնել մեզ հյուրընկալվելու համար, ես իրոք ուզում եմ ես մեկ անգամ ներկայացնել սիրելի բարեկամներ, այսօր մեր հյուրերն էին Վանաձոր քաղաքապետարանի հորովել անսամբլի երաժշտական մասի ղեկավար Միքայել Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի ժողովագարաններ բաժնի դասախոս Էլմիրա Կրոյանը, պատանի դուդուկահար, միջազգային մրցույթների դափնեկիր Վահան Սոֆյանը և նրա ընկերը ևս դուդուկահար Գնել Հակոբյանը։ Շնորհակալություն ևս մեկ անգամ ձեզ։ Մենք էլ ենք շնորհակալ և ուզում եմ նաև նշել, որ մեր ուսումնարանում կան բավականին շնորհալի երիտասարդներ, երևի հաջորդ հանդիպումը կայանա մյուս երիտասարդների հետ, որովհետև իրոք կան շնորհալի երիտասարդներ, աշխատասեր, և եթե կողքին մի լավագույն երաժիշտ կա և լավագույն ուսուցիչ, անպայման նրանք արդյունքի հասնում են, այնպես որ ես հույս ունեմ, որ հաջորդ հանդիպումը մեր ուսանողների հետ կլինի։ Շատ բարի։ Եվ իհարկե ես համոզված եմ, որ այս եթերից հետո շատ երիտասարդներ ուղղակի կոգևորվեն և ինչու ոչ նաև կգան, կդիմեն, կսիրեն այս հրաշալի գործիքը և կշարունակեն այդ ճանապարհը։ Իսկ մենք սիրելի բարեկամներ շարունակում ենք մեր եթերը, կարճատև դադարից հետո կվերադառնանք և կտեսնենք, թե ինչ հետաքրքիր նյութ կա, որի շուրջ մենք պետք է զրուցենք։ Մնացեք մեզ հետ։ Եվ այսպես սիրելի բարեկամներ, կրկին վերադարձանք և շարունակենք մեր հետաքրքիր փաստերի թեման։ Սևակ, օրինակ դու գիտեիր, որ ճապոնացիները հեռուստացույցի առջև իրենց օրվա ընթացքում լինում են 9 ժամ, ինչպես ոչ մի երկրի ներկայացուցիչ այդպես չի լինում հեռուստացույցի։ Այո, նրանք անգամ 9 ժամից ավելի։ Երևին նրանք անգամ հասցնում են բաց սենյակը դիտել այդ ընթացքում։ Այո, իհարկե, պարզապես չեն հասկանում ինչ ենք ասում, բայց անպայման դիտում են որոշակի բառեր հասկանալով։ Եվ նաև աշխարհում գոյություն ունի ամերիկյան ծեծ հասկացություն, դա այն է, որ ամեն տարի մոտավորապես 250,000 ամերիկացի ենթարկվում է ծեծի սեփական կնոջ կողմից։ Օյ, իսկ աշխարհում աշխարհի 10%-ը ձախլիկներ են, դու աչլիկ ես թե ձախլիկ։ Ես աչլիկ եմ իհարկե։ Օրինակ, մեզ մոտ ներիր Սևակ, մեզ մոտ դպրոցներում սովորություն էր, որ եթե երեխան գրում է ձախ ձեռքով, նրան անպայման ստիպում էին, որ գրի աջ ձեռքով, չնայած որ դա արդեն հանվել է։ Գուցե հանվել է, բայց այնուամենայնիվ շատ ծնողներ մինչև հիմա էլ իրենց երեխաներին ստիպում են աջ ձեռքով գրել, բայց նաև գիտականորեն է ապացուցված, որ դա ուղղակիորեն կապ ունի մարդու ուղեղի կիսագնդերի հետ և չի կարելի մարդուն ստիպել փոխել, որովհետև դա ուղեղի հետ կապված պրոցես է և որքան էլ զարմանալի լինի, աշխարհում կա անուն, որի կրողները ուղղակի իրավունք չունեն զբաղվելու մարմնավաճառությամբ, օրինակ Իտալիայի Սիենա քաղաքում
Մարիա անունով կանանց արգելվում է զբաղվել մարմնավաճառությամբ։ Ինչ լավ է, որ մենք այնտեղ չենք, մենք Հայաստանում ենք եւ այստեղ առասակ բոլորին արգելվում է։ Երևի թե սրբի անուն է դրա համար։ Բացի տարբերություն, այսինքն եթե Մարիա չեն, պիտի թողենք, բացի թողի գնա մարմին վաճառելու, լավ, այնուամենայնիվ չխորանա։ Իսկ Բիրմայում չգրանցված համակարգչի օգտագործման համար կարող է հասնել մինչև 15 տարվա ազատազրկում։ Իսկ ահա օձերը կարող են քնել 3 տարի անընդմեջ առանց որևէ բան ուտելու եւ առհասարակ որևէ սնունդ օգտագործելու։ Իսկ նավթի 1 կաթիլը դարձնում է խմելու համար անպիտան 25 լիտր ջուր։ Հա թե ինչ բարբարոսություն է նավթի 1 կաթիլը գործում ջրի հետ։ Այսքանը հետաքրքիր փաստերի մասով, հիմա ինչ ենք մենք դիտելու։ Ինչ որ կառաջարկի մեր ռեժիսորը 6 կադր։ Տեսնենք թե ինչ է առաջարկվում մեզ 6 կադրի շրջանակներում եւ կվերադառնանք տաղավար։ Վերադառնում ենք տաղավար եւ ասում ենք, որ մեզ մոտ արդեն տատիկի դեղատոմսն է եւ տատիկը մեզ համար հավաքել է մի քանի տեսակի սնկեր, որոնց մասին կխոսենք այսօր։ Այո, եւ հատկապես սնկի սննդարար հատկանիշներից կխոսենք այսօր, թե ինչ հատկանիշներ ունի սնկը։ Սնկերի մեծ մասը ուտելի է եւ սունկը համարում են բանջարեղենի միս։ Այո, քանի որ այն իր մեջ պարունակում է բավականին շատ սննդային տարեր, որոնք կարելի է գտնել հենց մսի մեջ։ Մսի մեջ, այո։ Պատճառով այդպես են անվանում։ Եվ նշենք, որ սնկերը պարունակում են շատ մեծ քանակությամբ սննդարար տարեր, հանքան նյութեր, եւ հենց այդ պատճառով էլ նրանք շատ օգտակար են մարդու օրգանիզմի համար։ Նշենք, որ սնկի մեջ կա բավականին շատ սելենիում, պղինձ, կալիում, ֆոսֆոր, մի փոքր քանակությամբ երկաթ, մագնեզիում, ցինկ, սրանք բավականին նաեւ օգտակար հատկանիշներ ունեն։ Սնկերը նաև իրենց մեջ պարունակում են պրոտեիններ եւ դիետիկ մանրաթելեր, որոնք հատկապես կարեւոր են առողջ դիետայի ժամանակ։ Սնկերը պարունակում են քիչ քանակությամբ հագեցված ճարպեր եւ սոդա, ունեն ցածր խոլեստերին, սակայն սնկից շատ մարդ կա, որ վախենում է սիրելով հանդերձ չի ուտում, քանի որ այն բավականին նաև վախենալու թունավոր հատկություններ ունի։ Գիտես, շատ հետաքրքիր էսպիսի բացատրություն կա նաև, նշում են, որ երբեմն թունավորումը ուղղակիորեն կապ ունի ուտող մարդու տրամադրության եւ մոտեցման հետ։ Մարդը, եթե ինքը արդեն իսկ տրամադրվում է, վախեցած, որ ինքը սա պիտի ուտի եւ թունավորվի, շատ ժամանակ օրգանիզմը հենց դա այդ արդյունքն են ցույց է տալիս։ Եվ ուղղակի պետք չէ մտածել թունավորվելու մասին, պետք է վստահ լինես, որ այն ինչ ուտում ես, ուղղակի պետք է իմանաս, որ դա հենց ուտելի սունկն է, չի կարելի պարզապես սունկը վերցնել, քաղել, բերել եւ ուտել, դա համար ավելի շատ խորհուրդ է տրվում կամ գոնե իմացող մարդու հետ գնալ սունկ հավաքելու, կամ գոնե գնել։ Իսկ դու երբևիցե սունկ հավաքած կաս։ Իհարկե, հետաքրքիր process է, չէ՞։ Հետաքրքիր process է, եւ հատկապես երբ հավաքելուց հետո պատրաստում են այդ սունկը եւ դու քո ձեռքով ուտում ես։ Ես անգամ տեսել եմ սունկ, որը այնքան մեծ էր, որ երկու հոգի այսպես ձեռքերով ամեկը մի կողմից բռնած եւ կենտրոնում այդ փոչիկը, այսպես բերել են այդ սունկը։ Իսկ ես մի անգամ դա իդեպ հայկական հողում է աճում, լեռներում է աճում այդպիսի մեծ սունկ, որը այնքան շատ է, որ կարող է բավականացնել ընտանիքի, բավականացնել, հատկապես երբ սունկը փոքրանում է։ Չէ՞լի բարեկամներ, սնկի ամենատարածված պատճառը ուտելու դա նրա կալորիականությունն է, ինչու, որովհետև այն ունի շատ ցածր կալորիականություն, ինչն է նշանակում է, որ սունկը բացարձակ քաշ չի ավելացնում։ Ասիա ջան, դու էլի մացի, սունկը քաշ չի ավելացնում։ Ահա, եւ 100 գրամ սնկի մեջ կա ընդամենը 22 կալորիա, ընդ որում դրանից ընդամենը 3-ն է ճարպային։ Չի ավելացնում, երբ որ ուտում ես ցերեկը, այլ ոչ թե գիշերը ժամը 1-ին կամ 2-ին։ Ինչևէ, ոչ մի բանն էլ չի ճարվում։ Ասում են, թե գիշերվա կերածը կորած է։ Սունկը հարուստ է B վիտամինով, ներառյալ պանտոտենային թթուներով, նիացինով, ռիբոֆլավինով, ինչպես նաև քիչ քանակությամբ տիամինով,
Ֆոլտով, վիտամին B-ով, վիտամին C-ով եւ վիտամին D-ով։ Եվ նաեւ սնկերի ամենահրաշալի հատկությունն այն է, որ այն կարողանում է եւ ունակ իջեցնել վատ խոլեստերինի մակարդակը եւ նաեւ դրա փոխարեն բարձրացնել լավ խոլեստերինի մակարդակը։ Եվ նաև այս առումով շատ օգտակար է սրտին եւ կարող է նաև նվազեցնել արյան ճնշումը եւ նաև բարձր էներգիայով ցածր յուղայնության շնորհիվ այս բանջարեղենը հրաշալի է հատկապես շաքարախտով հիվանդների համար, ինչու որովհետեւ այն կարողանում է պահպանել արյան մեջ վիտամինների եւ հանքանյութերի բալանսը եւ այս առումով նաև նա կարող է կատարել նաև ինսուլինի կարգավորման խնդիր։ Մինչև այս պահը ես սունգ լսելով միշտ վախենում էի, քանի որ մեր տանն էլ միշտ սունգը ասոցացվել է թունավոր ինչ-որ բանի հետ, այս նյութը կարդալուց հետո հասկանում ենք, որ սունգը բավականին լավ հատկանիշներով է օժտված։ Իհարկե, պարզապես իմ իհարկե սուբյեկտիվ կարծիքն է դա, որ սունկը ուտելու համար, նույնց եմ կրկնում, ավելի լավ է, եթե դու տեղյակ չես սնկի ուտելի եւ ոչ ուտելի տեսակների, շատ ավելի լավ է պետք չէ դիմել։ Երբ գնաս եւ գնես խանութից, որովհետեւ հաստատ այդ պահածոյացված սունկը երբեք վնասակար չի լինի, եթե ժամկետները իհարկե պահպանված են եւ նաեւ ապահովագրված կլինես սնկի թունավորումից։ Երևիտե այսքան է, այո, տատիկի դեղատոմսի շրջանակներում այս էինք պատրաստել սիրելի ձեզ բարեկամներ ձեզ համար, այնպես որ փորձեք սունկը բավականին համեղ ուտեստներ է լինում պատրաստել սունկը։ Մնացեք մեզ հետ, կարճատև դադարից հետո կվերադառնանք տաղավար։ Եվ այսպես սիրելի բարեկամներ, բարձենյակը շարունակում է իր ընթացքը եւ մենք կրկին բոլորնած օքերենց նորեն միացել մեզ, ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Այս պահին մենք խոսենք հայտնի գրողների 10 խենթարարքներից եւ որքան մարդը հանճարեղ է լինում, նույնքան կարող է հանճարեղ լինել նաեւ խենթություններ գործելիս։ Մենք կփորձենք ձեզ ներկայացնել մի քանի խենթություններ, որոնք կատարել են աշխարհահռչակ գրողները։ Օրինակ Նիկոլայ Գոգոլը, ապրելով իր Մոսկվայի տանը, նա այրում է իր մեռած հոգիներ գրքի շարունակությունից, երկրորդ հատորը այրում է իր Ծառա Սեյմոնի աղերսանքների ներքո եւ վերջինս խնդրում է նրան գոնե ձեռքերը չայրել։ Եվ նաեւ մի անգամ Սերգեյ Մինայևը եւ Էդուարդ Բագիրովը դաժան ծեծի են ենթարկում մի լրագրողի, ով ընդամենը համարձակվել էր իր նյութի մեջ նրանց անվանել անտաղանդ։ Իսկ Ալեքսանդր Դյուման մասնակցում է դուելի եւ ընկնում է նրան, որ նա պետք է իրեն սպանի եւ նա գնում է սենյակ, որպեսզի ինքը իրեն կրակի, քանի որ այդպես է լինում սահմանված օրենքները, գնում է սենյակ եւ կրակոցի ձայնը լսվում է, նա դուրս է գալիս ողջ եւ առողջ եւ ասում է, որ վրիպեցի։ Նաև երբ երկրորդ համաշխարհային պատերազմը սկսվում է, Մարիա Ցվետայովային ուղարկում են Թաթարստանի Էլաբուրգ քաղաք էվակուացիային։ Այդ ժամանակ նրա իրերը հավաքելու ժամանակ նրան օգնում է Բորիս Պաստերնակը, նա պարան է բերում, որով պետք է կապի ճամպրուկը, եւ հենց այդ ժամանակ ասում է, որ պարանը ամեն ինչի կդիմանա, անգամ նրան, եթե կախվես այս պարանով, եւ իհարկե հետագայում Պաստերնակն իմանում է, որ Ցվետայևան հենց այդ պարանով է կախվում Էլաբուրգում։ Իսկ Ֆեդերիկ Բեգբեդենը ձերբակալվում է ոստիկանների կողմից կոկային օգտագործելու համար եւ հետաքրքիր է, որ նա հենց մեքենայի վրա է օգտագործելիս լինում, նկատելով ոստիկաններին փախստի է դիմում, սակայն ոստիկանները հասցնում են նրան բռնել եւ պատասխանատվության են։ Իսկ ահա Էրիխ Մարիա Ռեմարկ այնքան էր ամաչում իր առաջին հրատարակված վեպից, որ գնում է շրջանառության մեջ գտնվող ամբողջ տպականակը եւ իր ձեռքով ոչնչացնում։ 1835 թվականի մոլորակի կողքով անցավ Հալեյա գիսաստղը, իսկ դրանից հետո մեկ շաբաթ հետո ծնվեց Մարկ Տվենը։ 1909 թվականին վերջինս գրեց, ես աշխարհ եմ եկել գիսաստղի հետ, դրա հետ էլ կհեռանամ, երբ այն մյուս տարի գնա։
Այո, այդպես է լինում։ Եվ այդպես է լինում։ Իսկ 1910 թվականի ապրիլի 21-ին Գիսաստղի հերթական պտույտի հաջորդ օրը տվենը մահանում է։ Այո, եւ նշենք, որ Հանթեր Թոմսոն իր վախն ու ատելությունը Լաս Վեգասում վեպի էկրանավորման ժամանակ հայտնվում է նկարահանման տաղավարում, եւ այդ ժամանակ Ռաուլ Դյուկի դերը խաղում է դերասան Ջոնի Դեպը։ Նա գալիս է անձամբ կտրում է դերասանի մազերը դեպի գլխին մի փոքրիկ ճաղատ թողնելով։ Իսկ մեր դպրոցում մեր դասատուն տղաներից մեկի մազին կպցրել էր ծամոնը, իսկ ծամոնը եւ նա այդպես լացում էր։ Ինչևէ, 1895 թվականին Օսկար Դուայլդը մեղադրվում է անբարականության մեջ, միասեռականության մեջ Լորդ Դուգլասի հետ ունեցած կապի համար, որը նրանից 16 տարով փոքր էր եւ նրան ազատագրում են, այո, 2 տարով։ Ինչևէ, սիրելի բարեկամներ, թող երբևէ որևէ մեկի ազատությունը չկաշկանդվի, չսահմանափակվի, եղեք ազատ։ Սահմանափակվի միայն այն դեպքում, եթե իսկապես դրա անհրաժեշտությունը կա։ Զանցանք չէ, այլ հանցանք։ Այո։ Եվ մենք այսքանով ավարտենք մեր այսօրվա հեռուստա եթեր, իհարկե մեր սիրելի հեռուստադիտողներին մաղթելով առողջություն, ազատություն հոգով եւ մարմնով։ Եվ ամենակարևորը խաղաղություն մեր երկրին, որպեսզի կարողանանք իսկապես անխափան նաև եթեր ապահովել եւ փորձենք միշտ մեր հեռուստադիտողներին հետաքրքիր ինֆորմացիա փոխանցել։ Այո, սիրելիներ, այսօր էլ եւս կատարեցինք մեր աշխատանքը, հուսով եմ աշխատեցինք ձեզ փոխանցել լավ դրամատրություն։ Եվ գուցե եւ ստացվեց, իսկ եթե չստացվեց, եղեք ներողամիտ։ Այսքանը, սիրելի բարեկամներ, ավարտում ենք մեր եթերը, ձեզ եւս մեկ անգամ մաղթելով առողջություն եւ ամենալավն ու բարին։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։